Ավտովթարները տեղի են ունենում մեկ կամ մի քանի փոխկապակցված պատճառներով, սակայն մեծամասամբ դրանք հենց վարորդի սղալ գործողությունների հետևանք են։ Աշխարհի ճանապարհներին տեղի ունեցած վթարների բացասական դինամիկան կոտրելու համար մի շարք երկրներում սկսեցին կիրառվել տեսա և լուսանկարահանող սարքեր, որոնք պետք է նվազեցնեին մահվան ելքով ավտովթարների քանակը, իսկ դա փոքր թիվ չէ։ Ըստ Միացյալ Ազգերի կազմակերպության ուսումնասիրությունների, ամեն տարի ճանապարհատրանսպորտային պատահարների զոհե դառնում միջինը 1,200,000 մարդ։ Լուսա և տեսանկարահանող սարքերի ներդրումից հետո Մեծ Բրիտանիայում վթարների քանակը նվազեց 30%-ով, Գերմանիայում այդ թիվը հատեց 41%-ը, իսկ Իսրայելում նկատվեց ավտովթարների քանակի անկման ավելի քան 50%։ Այլ երկրների համեմատությամբ մեր երկրում այս համակարգը ներդրվեց վերջերս, արդյունավետությունը ցավոք չի հասնում 50%-ի, բայց դրական արդյունքներն արդեն իսկ տեսանելի են։ Քանի որ մեր հանրապետությունում տեղի ունեցած ավտովթարների մեծ մասը բաժին է ընկնում Երևանին, որոշում կայացվեց ճանապարհային երթևեկության վերահսկողության համակարգը գործարկել նախ և առաջ մայրաքաղաքում։ Թե ինչպես են ընտրվում փողոցները, որոնք պետք է զինվեն նոր սարքավորումներով, մանրամասնում է ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արմեն Խաչատրյանը։ Լուսանկարանող արագաչափ սարքերը և տեսախցիկները տեղադրվում են այն ճանապարհահատվածներում և խաչմերուկներում, որտեղ մեր ուսումնասիրությունների արդյունքներով պարզվում է, որ ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը առավել բարձր է և կարիք ունի տվյալ հատվածում երթևեկությունը վերահսկել տեխնիկական միջոցներով։ Նախորդ դարի 30-ականներին, երբ Ալեքսանդր Թամանյանը նախագծում էր Երևանը, քաղաքը նախատեսված էր 300,000 բնակչի համար։ Մեքենաների քանակն էլ երևելի թիվ չէր կազմում, հաշվում էին հարյուրներով։ Այսօր ամեն բան այլ է։ Մեքենաները ստիպված են քաշվել 100,000-ներով, այս թվերը համեմատելու մի պարզ պատճառ կա։ Չնայած այն բանի, որ ամեն տարի Հայաստանը ներկրվում միջին է 30,000 ավտոտրանսպորտային միջոց, ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն աստիճանաբար նվազում է։ Օրինակ 2008 թվականին Հայաստանում վիճակագրական հաշվառման է վերցվել 2,202 ավտովթար և 407 զոհ, 2009 թվականին 2,202 ճանապարհատրանսպորտային պատահար և 325 զոհ, իսկ արդեն 2013 թվականին զոհերի թիվը կազմել է 316, իսկ ճանապարհատրանսպորտային պատահարներինը 2824։ Թե որոնք են ՃՏՊ-ների հիմնական պատճառները, կարելի է ենթադրել վիճակագրությունից։ Ավտովթարները մեծամասամբ տեղի են ունենում երեկոյան 18:00-ից 21:00 ընկած ժամանակահատվածում, միջինը 240 ճանապարհատրանսպորտային պատահար։ Ավտովթարների հիմնական տեսակը բախումն է։ 2013-ին գրանցվել է 1035 այս տեսակի ճանապարհատրանսպորտային պատահար, որը բոլոր վթարների 37%-ն է։ 2009 թվականին Երևան քաղաքում գրանցվել է 843 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 72 մարդ, վիրավորել 1042 մարդ։ 10 թվականին գրանցվել է 851 ճանապարհատրանսպորտային պատահար, զոհվել է 81 մարդ, վիրավորվել 1048-ը։ 11 թվականին գրանցվել է 1016 ճանապարհատրանսպորտային պատահար, զոհվել է 92 մարդ, վիրավորվել 1348-ը։ Բերված վիճակագրական տվյալներից հստակ երևում է, որ 2009-10 թվականին զոհերի թիվը ավելացել է, ես միայն զոհերի թվով վիճակագրությունը ներկայացնեմ, ավելացել է 9-ով, 11 թվականին 10 թվականի համեմատությամբ զոհերի թիվը ավելացել է 11-ով, իսկ 2012 թվականին, երբ Երևան քաղաքում կիրառվեցին լուսանկարանող արագաչափ սարքերը և տեսախցիկները, 11 թվականի համեմատությամբ մենք ունեցել ենք 29 զոհ պակաս։ Փաստը մնում է փաստ, որ տեսա և լուսանկարահանող սարքավորումները զգոն են պահում վարորդներին և դրանց արդյունավետությունն ապացուցվում է հենց վերանշված վիճակագրությամբ։ Ուստի ճանապարհային ոստիկանությունը շարունակելու է ճանապարհների և փողոցների զինումը նոր համակարգով։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում գործում է 135 լուսանկարանող արագաչափ սարք, նախատեսվում է մինչև 2014 թվականի ավարտը տեղադրել ևս 15
լուսանկարանող Արագաչապ Սարգ 2015 թվականին նախատեսված է տեղադրել ևս 40-ը, այսինքն ընդհանուր առմամբ պետք է կազմի 190 Արագաչապ Սարգ։ Իսկ վարորդների բողոքներին թե դուգանքների թիվը աճել է, կա պարզ պատասխան. Խախտում մի արեք, դուգանվում է նա, ով խախտում է անում։ Չկա օրենքի շրջանցում, չկան նաև ծանոթություններ, որտեղ նշված են խախտումները։ Ուշադիր և զգույշ եղեք ճանապարհների, քանի որ դրանք ստեղծվել են մարդու կյանքի հարմարավետության, ոչ թե դժբախտության համար։